Երևանի մեղեդի եւ Լոս Անջելեսի ախտամար ձայնագրման ստուդիաները սիրով նվիրում են ձեզ Թաթուլ Լավոյանի նոր ձայնագրությունը. Աղջիկ տեսա, ես վազեցի, վազեցի, նրան չհասա, Կարաբի լճի մոտ, մի աղջիկ տեսա, ես վազեցի, վազեցի, նրան չհասա, այդ աղջիկը ինչ եղավ, կորավ մարդկանց մեջ, Երևանում կփնտրեմ, սիրունի սանդեջ, այդ աղջիկը ինչ եղավ, կորավ մարդկանց մեջ, Երևանում կփնտրեմ, սիրունի սանդեջ, դեր թերեք կարապներ, դուք հեռու հեռու Սիրուն աղջկան ինձ մոտ բերելու Դեր թերեք կարապներ դուք հեռու հեռու Են սիրուն աղջկան ինձ մոտ բերելու Ուզում եմ իմ բախտը կապեմ նրա հետ Նա քնքուր ծաղիկ է ծաղիկ հոտավ է Ուզում եմ իմ բախտը կապեմ նրա հետ Նա քնքուր ծաղիկ է ծաղիկ հոտավ է Անցար գնացիր, գուցե կոսելն եմ ես, ինչու այրեցի Կարապներ ետ եկեք, որ տեսնեմ նորից Իմ սիրած աղջկան, ետ բերեք հեռից Կարապներ ետ եկեք, որ տեսնեմ նորից Իմ սիրած աղջկան, ետ բերեք հեռից Կարապի լճի մոտ, մի աղջիկ տեսա Ես վազեցի, վազեցի, նրան չհասա Աղջիկ տեսա, ես վազեցի, վազեցի, նրան չհասա Այդ աղջիկը ինչ եղավ, կորավ մարդկանց մեջ Երևանում կփնտրեմ, սիրունից անվեր Այդ աղջիկը ինչ եղավ, կորավ մարդկանց մեջ Երևանում կփնտրեմ, սիրունից անվեր